քաղբանտարկյանների թեմային, հաշվի առնելով, որ դուք նաև պարբերաբար այցելում եք մեր սրբազաններին, որոնք ապօրինի կալանքի մեջ են, անդադ շփումն ենք, նախ մեր լսանը անընդհատ նա հարցնում է, երկու բառով ասեք սրբազանները ինչպես են, առողջականից հատկապես Միքայել Սրբազանի առողջականի մասին լուրերը ստանում ենք, ինչպես են սրբազանները եւ արդեն գացնենք ավելի այսպես բովանդակային հարցեր։ Նախ Աստվածօգնական Սրբազան հայրերին պարբերաբար այցելում եմ երկու սրբազանների տեսակցությունները բարեբախտաբար բաց է։ Հիմա երեքով, բայց իրար հետ են, չէ՞, Արշակ Սրբազանն է իրենց հետ։ Արշակ Սրբազանն էլ է այդտեղ եւ Հայաստանի ամենաօրհնված կտորն է հիմա, էլի։ Գիտեք բանը որն է, երբ որ ձերբակալեցին, արդեն պարզ էր, որ ձերբակալությունից հետո պիտի տանեն կալանքի դատավորը պիտի Մասիս Մելքոնյանը, Մասիվ են տանելու կալանքի պատահաբար ինքն լինելու դատավորը, պատահաբար կալանք հատալու եւ նաեւ ես ենթադրել եմ, որ տանելու են ԱԱՑ մեկուսարան, ես ենթադրել եմ, որ տանելու են երկու սրբազանների մոտ եւ նաեւ ենթադրում եմ, որ այնտեղ իրանց այնտեղ գաղտնալսում են, նաեւ տարել են այնտեղ այդ նպատակով, որ ինչ որ բաներ կտրեն, մոնտաժեն, սարքեն, դզեն, փչեն եւ այլը։ Ցավոք Արշակ Սրբազանի տեսակցությունները բաց չեմ կարող սրբազանի տեսնել։ Այդ դրա վրա է սահմանափակում դրած, տեսակցությունները դրած Արշակ Սրբազանի տեսակցությունների վրա սահմանափակումներ կա։ Երկու սրբազանները, եթե կարելի ասել, լավ են, բայց իրականության մեջ սենց ասեմ էլի, առողջ մարդը, որ գնում է քրեակատարողական հիմնարկ, հիվանդ դուրս է գալի։ Մենք ունենք օրինակը, մեր ընկերը Տիգրանը Գալստյան, որ գնաց քրեակատարողական հիմնարկ, անվասայլակով դուրս է գալի։ Ու ոչ միայն իր պարագայում, այլ նաև հիմա տեսեք Միքայել Սրբազանի պարագայում կար մի մեծ սուտ։ Ինչն էր այդ սուտը։ Միքայել Սրբազանը դեռ իր պաշտպանների միջոցով հոկտեմբեր ամսվանից դիմում է գրել քրեակատարողական հիմնարկ պողակին։ Կներեք, ինքը այդ պողակը ենթակա է ուրեմն առողջապահության նախարարությանը։ Խնդրել է, որ իր բուժող բժշկի մոտ ուրեմն կազմակերպվի վիրահատություն։ Պողակը եկել է, նայել է, գնահատել է, ստուգել է, եզրակացություն ա տվել, որ այո, պիտի վիրահատության ենթարկվի։ Գաղտնիության պայմանավորված չեմ կարող խնդիրն ասեմ ու պետք էլ չի այդ խնդիրը ասենք ինչ խնդիր է։ Համենայն դեպս ինքը այդ եզրակացությունը տվել է, որ պիտի վիրահատվի։ Որ առողջական խնդրի պատճառով պետք է վիրահատվի։ Հիմա այս ընթացքում անդադ ձգձգումներ ա տեղի ունենում։ Հիմա մենք ասում ենք, ինչի այդ ձգձգումը տեղի ունի, զադյեշկան ինչու՞մն է։ Ասում են, դե մենք պիտի կազմակերպենք Իրանը բան, սենց վերամբարձ բաներ են ասում, մենք կկազմակերպենք, մենք մտածում ենք առողջական վիճակի եւ այլ։ Ասում ենք, այդ մարդը ուզում է գնա Իզմիրյան եւ ուզում է իր բուժող բժշկի մոտ վիրահատվի, որի իրավունքը ունի, ոչ մեկ չի բան արել, դա ինչ որ կետ չկա, որ չես կարա գնաս ու բուժող բժշկի մոտը բան անես, չկա նման արգելք չկա, նման սահմանափակում չկա, գոյություն չունի։ Այս ու նմանատիպ հարցերը անդադ ազգային ժողովում բարձրաձայնելուց հետո նաև կազմակերպվում է փակ քննարկում ուրեմն համապատասխան հանձնաժողովում, պետահայրավական հանձնաժողովում եւ այս հարցը մեկ անգամ եւս բարձրաձայնում ենք։ Ասում են ինչ որ սխալ կաստորակետի բութը տեղում չի եւ այլ, սենց բաներ են ասում, անհիմն էլի աբսուրդ բաներ են ասում։ Այս հասարակական ճնշմամբ եւ նաեւ այս մեծ արձագանքը որ եղավ օգտվելով արդ շնորհակալություն հայտնում բոլոր մարդկանց, որոնք սրտացավ են, մտահոգ են եւ այլ, իրենք իրենց համաձայնությունը տալիս են եւ այդ քննարկման ժամանակ էլ բարձվեց, որ որևէ խնդիր չկա, գոյություն չունի, եթե կա ցանկություն կարա 1-2 օրվա մեջ այդ խնդիրը կազմակերպվի։ Խնդիրը ցավացնելն է այդ մարդկանց։ Այսինքն քիչ չէ այս ապիկարները տանում են մարդկանց անազատության մեջ են պահում։ Մի հատ էլ այդ մարդկանց կներեք այս խոսքիս համար կես մարդ են դարձնում առողջական խնդիրներով եւ այլ, ինչը որ կա խնդիրները սրվում է, ինչ էլ որ չունեն ձեռք են բերում։ Մի հատ էլ որոշում են թողեն այդ մարդիկ բուժվեն, թե չթողնեն այդ մարդիկ բուժվեն։ Օկուպացիոն։ Ու մի հատ սարսափելի մի վիճակագրություն կա, որ
տարին դեռ չի լրացել 23 մահվան դեպք է գրանցվել քրեակատարողական հիմնարկում, որից 8-ը ինքնասպանություն, մնացածը առողջական իրենց խնդիրների պատճառով։ Դեպք է եղել, որ պարբերաբար քրեակատարողական հիմնարկում գտնված մարդը անդադ բերանի ծայր ունա եկել, այսինքն պարբերաբար ամեն օր բերանի ծայր ունա եկել մարդու, ասենք բանի տեղ չեն դրել։ Ինչ են ասել են անարգիլ խմբեկանցի։ Դե չգիտեմ, այսինքն ու մի абսուրդ էլ կա քրեակատարողական հիմնարկում։ Հիմա քրեակատարողական հիմնարկում ավելի շատ կալանավորված անձիկ կան, քան դատապարտված։ Սա էլ абսուրդ է, այսինքն абսուրդ չի, իրականում դա ամբողջովին համապատասխանում է դիկտատուրայի եւ մեր օրերի իրականությանը, երբ որ մարդկանց կալանքի են տանում որպես պատիժ, այո, որպես վախացնելու միջոց, այսինքն դա ցանկացած ավտորիտար դիկտատուրայի համար նորմալ բնականon երևույթ է։